Ես այսօր էլ եմ պատրաստին որդուն հանձնել գերիներին վերադարձի դիմաց և դեր նախընտրական քարոզարշավի ընթացքում նաև միջնորդել եմ, որ ձեր քաղաքական ուժերը այդ հարցում որոշակի գործնական աջակցություն ցուցաբերեն և հիմա էլ եմ առաջարկում, որովհետև մենք այդ առաջարկը այն ժամանակ պաշտոնական պաշտոնական, ոչ պաշտոնական խողովակով արել ենք ադրբեջանական կողմին, որ ցավոք արձագանք չի գտել, որ պահին արձագանք կգտնի, դա ուժի մեջ գտնվող արձագանք է, մնացածը իմ ասացների մեջ ես այդ հարցերին տասնյակ անգամ պարզաբանում տվել եմ, և ուզում եմ էլի վերահաստատել, որ այո, գերեվարման ամեն դեպք պետք է հետաքննվի, ինչն է այդտեղ զարմանալի։ Ես ոչ մի զարմանալի բան չեմ տեսնում, որովհետև կլինեն գերեվարման դեպքեր, որտեղ կոնկրետ քրեաիրավական հետևանք չի լինի, կլինեն գերեվարման դեպքեր, որտեղ քրեաիրավական հետևանքներ կլինեն, բայց եթե ձեզ այդ իրավիճակները այդպիսի տոնայնությամբ հետաքրքիր է նրա համար, որ այստեղ են տեղասեք, վայ, վերևից հրաման են տվել, որ հայրենիքը չպաշտպանեն, վերևից հրաման են տվել, որ չկրակեն, վերևից հրաման են տվել, որ գերի հանձնվեն, վերևից հրաման են տվել, որ գերեվարված ադրբեջանցիներին բաց թողեն, ով որ եթե եղել է տենց հրաման, տենց հրաման տված մարդիկ կդատվեն, բայց այդ ամեն ինչը բացարձակ իրականության հետ կապ չունի։ Մենք պարզ բան ենք ասում, ասում ենք զինվորականը ունի պարտականություններ և իրավունքներ, ինչպես մեզնից յուրաքանչյուրը։ Զենքը տրվում է զինվորականին ի պատասխանատվություն, զենք կորցնելը քրեական պատասխանատվություն է ենթադրում։ Ինչ իմ ասած բոլոր ամեն ինչը ուժի մեջ է, և մենք հայտարարել ենք, հայտարարում ենք, որ ամեն օր աշխատանք է արվում գերիների վերադարձի համար, բայց դա չի նշանակում, որ վերադարձան հետաքննություն չի արվելու։ Իհարկե արվելու է, արվել է, արվում է և արվելու է, ինչն է տարօրինակ իմ ասածների մեջ։ Իմիջիայլոց, որ ասում եք, որ ծնողները իմ հարցերի իմ պատասխանին են սպասում, ես չգիտեմ դուք այդ ծնողներին ինչքան եք ճանաչում, ես տասնյակ անգամ այդ ծնողների հետ հանդիպել եմ, տասնյակ անգամներով, դուք չեք էլ ճանաչել, չեք էլ ճանաչում, ես շատ շատերին ճանաչում եմ, ես տասնյակով հանդիպում եմ ունեցել։ Արձագանք։ Նախ, ծնողները երեք և այսօր սպասում էին ձեզ հետ հանդիպման, չեք հանդիպում։ Երկրորդը, ես գիտեմ, որ զինծառայողներն ունեն պարտականություններ, դուք ձեր պարտականությունները գիտեք։ Եվ երրորդը, դուք մեղադրում եք 18 տարեկաններին վախենալու, չկողնորոշվելու մեջ և հետո քրեական գործեր հարուցելու սպառնալիքով եք խոսում գերիների հետ։ Բա նոյեմբերի 9-ից հետո դուք որտեղ էիք, կողմնորոշվել էիք, թեև կարող եք չպատասխանել, շատ լավ գիտենք որտեղ էիք։ Ես նոյեմբերի 9-ից հետո էլ առաջել իմ պաշտոնավարման դիրքերում եմ եղել, և ոչ մի վարկյան դրանից չեմ կտրվել։ Այդ ինչ, այդ որտեղ էիք, էլի դեղին ժիգուլու կանխավարկածը սկսեցիք, այդ որտեղ էիք, Հայաստանի Հանրապետությունում էի։ Իմ պարտականությունները կատարելու շրջանակում, իմ ենթակայության տակ գտնվող ինստիտուտներում է, իսկ ես ում հետ կհանդիպեմ, ում հետ չեմ հանդիպի, այդ իմ որոշումն է, այդ դուք չեք որոշում, թե ես ում հետ հանդիպեմ, ում հետ չհանդիպեմ։ Իմ պարտականությունները, այո, շատ լավ գիտեմ, և ձեր պարտականություններն էլ շատ լավ գիտեմ, և ձեր թելացթելն էլ շատ լավ գիտեմ, և ձեզ էլ շատ լավ գիտեմ, շրջապատում գտնվողներին է շատ լավ գիտեմ, ավելին, քան դուք պատկերացնում եք։ Հարցին էլ պատասխանեցի, տեղից մի միջամտեք։ Շնորհակալություն, պարոն նախարար, Արմեն Ռուստամյան, համեցեք։ Հարցս վերաբերում է արդեն արմատավորված, չափազանց վտանգավոր մի երևույթին, որ հետևյալն է։ Ձեր կառավարման օրոք, գիտությամբ թե անգիտությամբ, բանակցային գործընթաց է ներմուծվել այսպես կոչված բանավոր պայմանավորություններ ձեռք բերելու,
բայց դրանք գախնի պահելու մի արատավոր գործելավոճ։ Խոսքը բնավ բանակցային գործընթացի գախնության մասին չէ, դա մենք բոլորս լավ հասկանում ենք, այլ ամենաբարձր մակարդակով քննարկումների արդյունքում ձեռք բերված թեկուզ և բանավոր պայմանավորությունների մասին է։ Նամանավանդ, որ դրանք հիմնականում, ինչպես պարզվում է արդեն դրանից հետո, կորստապեր նշանակություն են ունենում մեր երկրի համար։ Բանավոր այդ ընթացակարգերով ձեռք բերված համաձայնությունների գոյությունը և դրանց ծանր հետևանքները հանրությունը ցավոք իմանում է դրանք կատարվելուց հետո, երբ դրանց իրագործման արդյունքում ուղղակի ականատես է լինում նոր զիջումների։ Օրինակներ բազմաթիվ են. զորքերը հետ քաշելու հրամանները, սահմանագից չափահովելով դրանք դահանելու, ամբողջ ճանապարհահատված թշնամուն հանձնելը և բազմաթիվ այդպիսի այլ դրսևորումներ։ Իսկապես շատ կարևոր է հասկանալ, թե սահմանադրական որ լիազորությունների հիման վրա է կառավարությունը ձեռք բերում բանավոր պայմանավորություններ, որոնք հանգեցնում են մեզ համար կենսական զիջումների, սրա բացատրությունը երբ պետք է տաք։ Արդին, ում աղված։ Կառավարությանը, չասեցին։ Կառավարության ղեկավարը կպատասխանի։ Ես կառավարությանն եմ ուղղելու։ Արուստաման, վեճ չկա այդտեղ, ուղղակի հարցնում եմ։ Մի զայրացեք, ես ուղղակի հարցնում եմ, կառավարության ղեկավարն էլ պատասխանի։ Շնորհակալ եմ հարցի համար։ Մենք բանավոր պայմանավորվածություններ չենք իրագործել։ Մենք բանավոր պայմանավորվածություններ չենք իրագործել։ Չենք ունենում, արձագան, խնդրեմ։ Եվ իմիջիայլոց ասեմ, որ այդ նարատիվը, որ կան բանավոր պայմանավորվածություններ, ինչ-որ գաղտնի, ավելի մեծ անհեթեթություն դժվար է պատկերացնել։ Իսկապես իմ համար զարմանալի է, մենք տարբեր աշխարհներում ենք ապրում, դուք ինքներդ եք հայտարարել դրա մասին, որ գոյություն ունեն բանավոր պայմանավորություններ, ձեզ ուղարկենք ձեր ասածը։ Ես էլ իստի ավարտեցիք հարցը։ Հապայց դուք բայց ինչ ասեմ։ Ես ստիպված եմ այդ նորից հիշեցնել, այսինքն մի անգամ ես հարցու պատասխանին ի պատասխան հիշեցրել եմ, թե Մեսրոպ Մաշտոցը որտեղից է սկսել հայերեն գրավոր տեքստի ստեղծումը։ Նորից ստիպված եմ հիշեցնել։ Գնացեք նորից նայեք, ես չգիտեմ, դուք երևի, երբ որ հարց եք տալիս, կարևոր ձեր հարցն է, ոչ թե պատասխանը, որ ես ամբիոնից լսեմ։